Հայաստանը Ադրբեջան սահմանի Իջևան-Ղազախ հատվածում նոյեմբերի 30-ին հանդիպեցին Հայաստանի եւ Ադրբեջանի փոխվարչապետները, որոնք գլխավորում են երկու երկրների սահմանազատման հանձնաժողովները։ Սա Գրիգորյան Մուստաֆայև 5-րդ հանդիպումն էր եւ հանդիպման արդյունքով կան պայմանավորվածություններ եւ համաձայնություններ։ Բաքվից Ղազախ օթով ադրբեջանական մեդիան մեծ շուկով էր լուսաբանում Մուստաֆայևի ժամանումը։ Տարածված տեսանյութերից երևում է, որ Ադրբեջանի փոխվարչապետը հայկական կողմի հետ հանդիպմանը ժամանել է ուղաթիռով։ Ավելի կարևոր է, թե ինչի մասին լռեց ադրբեջանական մեդիան։ Ալիևի ամենավստահելի անձանցից մեկը, Բաքվի ամենապրոֆեսիոնալ բանակցողներից մեկը, Հայաստանի հետ բանակցային առաջնագիծ նետված Շահին Մուստաֆայևը հրաշալի տիրապետում է հայերենին, հայ գրականությանն ու հայոց պատմությանը։ Մուստաֆայևը ծնունդով նոյեմբերյանի Ջուջևան գյուղից է, հաճախել է տեղի հայկական 8-ամյա դպրոցը, ապա նոյեմբերյանի թիվ 2 հայկական դպրոցը, մինչև 23 տարեկանը սովորել է Երևանում Ժողովի ինստիտուտի հայկական բաժնում։ Թե ինչ լեզվով են զրուցել Մուստաֆայևը եւ Գրիգորյանը բանակցությունների ժամանակ, կողմերը չեն հայտարարում։ Եվ այսպես, սահմանային հանդիպմանը կողմերը համաձայնեցրել են սահմանազատման հանձնաժողովի միջև նիստերի եւ համատեղ աշխատանքային հանդիպումների կազմակերպման եւ անցկացման աշխատակարգի տեքստը։ Այս տեքստի մասին ոչինչ հայտնի չէ։ Կողմերը պայմանավորվել են սկսել սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության վերաբերյալ կանոնակարգի նախագծի համաձայնեցման աշխատանքները, ինչպես նաև համաձայնության են եկել ակտիվացնել հանձնաժողովների հանդիպումները։ Կողմերը պայմանավորվել են նաև աշխատանքային կարգով նախանշել հանձնաժողովների հաջորդ հանդիպման անցկացման ամսաթիվն ու վայրը։ Նախորդ հանդիպումներին ևս նման պայմանավորվածություն ձեռք է բերվել, բայց փորձը ցույց տվեց, որ այդ պայմանավորվածությունը չի կատարվում։ Սահմանազատման հանձնաժողովների հանդիպումները վերածվել են բանակցային դաթարները մեղմելու միջոցի։ Այս պայմանավորվածությունները նախ հուշում են, որ նախորդ 4 հանդիպումներին առարկայական պայմանավորվածություններ չեն եղել։ Այս պայմանավորվածությունները նաև հուշում են, որ դեռ հստակություն չկա, կողմերը զգուշավոր են, քայլերը ավելի։ Հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման հարցով հանձնաժողովներ ստեղծելու պայմանավորվածությունը ձեռք էր բերվել 2021 թվականի նոյեմբերի 26-ին Սոչիում Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի ղեկավարների եռակողմ հանդիպմանը։ Մհեր Գրիգորյանի և Շահին Մուստաֆայևի գլխավորած հանձնաժողովների առաջին 3 հանդիպումները տեղի են ունեցել անցած տարի։ Առաջինը 2022 թվականի մայիսի 24-ին հայ-ադրբեջանական սահմանի Երասկ-Նախիջևան հատվածում, երկրորդը օգոստոսի 30-ին Մոսկվայում, երրորդը նոյեմբերի 3-ին Բրյուսելում։ Չորրորդ հանդիպումը կայացել է այս տարվա հուլիսի 12-ին հայ-ադրբեջանական սահմանին, թե որ հատվածում չի նշվում։ Չորրորդ հանդիպումից հետո հայտնի դարձավ, որ դեռ համաձայնություն չկա, թե որ թվականի քարտեզը պետք է հիմք ընդունվի սահմանազատումն իրականացնելիս։ Որևէ քարտեզի մասով որևէ որոշում չի կայացվել։ Հանդիպումից հետո հայտնեցին փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակից։ Քարտեզի մասին հայտարարություն չկա նաև 5-րդ հանդիպումից հետո։